Հոկտեմբերի 13-ին Կադանս անսամբլը, Կադանս պարախումբը և օպերային թատրոնի կամերային նվագախումբը միավորվում են մեկ բեմում ստեղծելու մի հրաշալի համերգային երեկո։ Կպատմեք ինչպես ծնվեց այդ գաղափարը, ինչպես ընթացավ ու հիմա ինչպիսին է այն։ Պետք է ասեմ, որ Կադանս անսամբլը շարունակում է իր ստեղծագործական գեղեցիկ ուղին և այս անգամ ներկայանալու ենք հանդիսատեսին, ինչպես ասեցիք, օպերային նվագախմբի գլխավորությամբ Կարեն Դուրգանյանի հետ միասին։ Հենց համերգը կարելի ասել տարբերվում է այս հատվածում, որովհետև Կադանս կվինտետը նվագախումբը բազմիցս համերգային, մենահամերգային տարբերակներով ներկայացել է և հանդիսատեսին միշտ իր ստեղծագործական ամբողջ ներկապնակը ներկայացրել է, բայց այս անգամ նաև օրկեստրն է, նվագախումբն է կամերային միացել մեր համերգին և ավելի չափսերը, մասշտաբները բնականաբար մեծացել են։ Բոլոր պարողների անունից կարող եմ ասել, որ կենդանի նվագակցությամբ պարելը և ուղղակի բեմում զգալ կենդանի երաժշտությունը բոլորի թե ցանկությունն է, թե գեղեցիկ անգամ երազանքը կարա լինի, որ այսօր իրականացել է։ Մարտահրավերներ առհասարակ չենք ունեցել, ուղղակի փորձել ենք կոլեկտիվում, անսամբլում մթնոլորտից սկսված ճիշտ կառուցվածք ստեղծել, որտեղ որ ամեն մարդ ուղղակի իր գործով է զբաղված։ Մենք ներկայանալու ենք մեկ մեծ բաժին ծրագրող, որտեղ որ թե ռեժիսորական լուծումները, թե պարային բեմադրությունների և նվագախմբի երաժշտական ստեղծագործությունները այնքան ճիշտ են ընտրված, որ համերգը սկզբից մինչև վերջ ճիշտ դինամիկաների մեջ է։ Հանդիսատեսը 1 ժամ 30 րոպե անդադար թե զարմանալու է, թե հետաքրքիր ապրումներ ապրելու և այդ ամեն ինչը հատուկ հանդիսատեսի համար մտածված է։ Երբ կանգնած եք բեմի վրա հանդիսատեսի առաջ, ինչ զգացողություններ եք ունենում։ Շատ պատասխանատվություն, որ ամեն ինչը այն ձևով ներկայացնենք, ոնց որ փորձերին ենք պատրաստ եղել, ու կարծում ենք լավ էլ ստացվում։ Որպեսզի փոխանցենք հանդիսատեսին այն ինչի ինքը որ սպասում է։ Ամեն մի դետալ մտածված է, որ այտենց չկա, որ համերգես ինչ հատվածը լավն է, ավելի լավն է, քան մյուսը։ Ամեն մի դետալ հանդիսատեսը հաստատ որ գա կփաստի, որ սենց մանրակրկիտ ձևով մտածված է եւ շատ գեղեցիկ լուծումներով արված է։ Կադանս անսամբլի կատարումը յուրովի է, յուրահատուկ է եւ նման հնչողություն ես չեմ տեսել երբևիցե եւ երևի դա շատ հետաքրքիր է ընկալվում։ Ինչ սպասելիքներ ունեք համերգից ու ինչ հավես պահեր են եղել ձեր փորձերին։ Դե քանի որ Կադանսը սկսնակ խումբ չի, մենք շատ տարիներ ենք աշխատում եւ հաջողությամբ ենք դուրս գալիս բեմ։ Ես կարծում եմ, որ ամենակարևորը մեզ համար վայելելն է։ Երբ որ այդ վայելքը ստացվում է բեմի վրա, երբ որ մենք զգում ենք այդ երջանկության պահերը եւ կարողանում ենք նույնը փոխանցել մեր հանդիսատեսին, այդ ժամանակ մենք իրոք համարում ենք մեր երաժշտական աշխատանքը ավարտված եւ հաջողված։ Ուրեմն ես կարծում եմ, որ հիմա նույն ակնկալիքն է, այսինքն ես կուզենամ, որ մեր հանդիսատեսը մեզ հետ նույն զգացմունքային դաշտի մեջ հայտնվի։ Իսկ ինչ հավես բաներ են եղել, կարելի է երևի ինչ-որ ծիծաղելի բաներ հիշել, ես ուղղակի կհիշեմ մի դրվագ, երբ որ նոր էինք սկսել այս պարախմբի հետ աշխատելը, Ասատոր Քալաշյանը շատ մանրակրկիտ վերաբերվում է ամեն մանրուկին եւ վերջում, ինչպես գիտեք, երաժիշտները եւ պարողները պետք է խոնարհվեն անպայման եւ այդ խոնարհումները հատուկ ժամանակ էին պահանջում մեզանից եւ պատրաստություն ու շատ ծիծաղելի էր, ինչպես մեր տղաները համապատրաստ դուրս էին գալիս ու կարելի ասել ընդհանրապես առանց ոչ մի արտիստիզմի ուղղակի գլուխ էին տալիս, դա շատ իհարկե զավեշտալի էր։ Ես կարծում եմ, որ պարային խումբը
մեծ ծաղրանքով էր մեզ նայում, բայց նաև ներողամիտությամբ։